Ողջույն բոլորին, ուրախ եմ որ գրգին հանդիպելու այս առիթը ընթերցվեց։ Այսօր մեր տեխնիկական, ինչպես կսեն, բանը պատասխանատուն դերայրը կնկարեգոր, ձեպյուր այսօր չէ մեզ հետ չէ, մենք շնորհակալություն և պարկ պեկ կետան գասուզով, որ այս տեխնոլոգին կոյություն ունի, որպեսի մենք կարողանանք ձեզի հասնիլ, երբ դուք մեզի լսեք, երբ որ ժամանակ ունենաք, ինչ պայմաններում է չլա, և եթե մեր խոսքերեն փարմը կամ նախատասությունը ձեզի օգտակար եղավ, մեր առաքելությունը հաջողատ կսեպենք այսօրվան համար։ Այսօր ուզեմ խոսի ձեզի մտահոգության մասին, անձերեն anxiety։ Մտահոգությունը բնական երևույթ ունի մարդուն համար, մարդու կյանքի մեջ, կմտահոգվենք, որ անվստահենք, թե մենք ինչ քայլ վիրահարենք։ Ինչպես դադամսող բզդիկը մանուկը, որ առաջին անգամ պիտի քալե, գիտե, որ այդ քալելը մեծ խնդիր ունի, հավասարակշռություն տունել, ով գիտե իր միտքի մեջ են ինչեր գանցնի, բացի որ իր ծնողները, իր սիրելիները, հարազատները, կաչալերերին իրեն, հակառակ օրքիշը վախ ունի իր մեջ, բայց այդ կաչալերությամբ առաջին քայլերը կառնե, ինալով, ելելով, գամաց-գամաց քալելը կսորվի։ Եվ երբ որ հետո կսկսի քալել, այլևս այդ մասին երբեք չի մտածել, թե ինչպես իր հավասարակշռությունը կբահե։ Ինչ ամբես է, որ առաջին թռչունը պիտի թռի, առաջին թռիչքը շատ կարևոր է, որև ինքանոր համար պատրաստված է, թռչուն առանց թռելու չի գնարաբրին։ Իր դնողները իրեն օրինակ եղած են և իր մեջ են փնությունը, ուրեմն, գթելատրել, որ պետք է թռի, որև առանց թռնելու չի գնար իր ճաշը գտնել։ Ոմանք եկեք ցախողին իրենց առաջին թռիչքի մեջ, բայց մեծամասնությունը գաչողին, և այդ ձևով կյանքը կընթանա։ Նույնպես և կյանքի մեջ, երբ առաջին անգամ օրինակ այս օրերում քնություններ կանցնենք, հատկապես ուսանողներու բարակային, մտահոգություններ կունենան, և բնական է այդ մտահոգությունները, քիչ կդադամսին, թե ինչ հարցեր, անձանոթն են նորեն, անորոշն է իրենց մտահոգողը, ինչ հարցեր կրնան լալ, իրենք պատրաստվի լան, պիտի կարողանան, բայց եթե կետրոնանան, մանան, եթե պատրաստված են այդ քնություններուն համար, եթե կետրոնանան իրենց մտածումները, ուրեմն, իմի բերեն, վստահ են, որ հարցերը ճիշտ հասկնան, ամենը կարևոր այդ է, և ապա, որ ճիշտ հասկնան հարցերը, թյուրությամբ պիտի գնան պատասխանել անոնց։ Եվ այդպես կյանքի մեջ, ուսենք առաջին անգամ մարդ երբ կարդասան է, գերք է, գնվակ է, այս բոլորը կամ առաջին անգամ կորձի պիտի երթա, դագավին հիմա սովորություն տարձած է, կորձեն առաջ, թե հարցու փորձի կգանչեն, ինտերվյու կգանչեն, ինչ որ շատ կարևոր է, որոն այս բոլորը մտահոգություններու պատճառ գլա, և այդ մտահոգությունները իհարկե ուրեմն բնական երևույթ են և անորոշությունն է, որ մեզի այդ վիճակի մեջ գտնե։ Այսօր կյանքը կարծես քնություններու ամբողջ շարանը, շրջանը լա, և ամեն վարգյան, ամեն մեկ քայլին մենք կփորձվինք, կքննվինք։ Ուրեմն մեր մտահոգությունները իհարկե միշտ, ինչ օրինակ համար, երբ դղամը կամ աղջիկը իրարու կսիրահարվին, առաջին անգամ իրարու պիտի փորձեն ունի սեր բացատրել, ուրեմն ինչ մտահոգություններ եք անցնին, բնական երևույթ է, ճիշտ պիտի հասկացվին, ճիշտ պիտի պատասխանվի իրենց սերը, և այդ նորեն անորոշ այդ բանն է, որ իրենց կմտահոգե, կշփոթեցնե, բայց մեմը, որ առաջին քայլ առնվի, բնականաբար անգերը շատ ավելի հանգիստ կլա իրենց միտքը այդ մասին։ Այսպես որ ուրեմն մտահոգությունը բնական, ուրեմն բան պետք է ընդունենք մեր կյանքի մեջ։ Բայց Հիսուս իրեն հետևորդուն չսավ, որ մի անգամ Հիսուսին ընդունին և հետևին, իրենք դժվարություններ և փորձություններ պիտի չունենան իրենց կյանքի մեջ։ Ընդհակառակը սա, որ փորձություններ և դժվարություններ պիտի լան։ Բայց ճշմարիտ հավատացողը չափեն ավելի մտահոգվելու կարիքը չունի, որև դերը մեզի հետ է, ամենը կարևոր այս հարցն է։ Եվ Սուրբ Հոգին է, որ մեզի պիտի առաջնորդե մեր կյանքի բոլոր փորձություններուն և դրսևորումներուն մեջ։ Քանի օրինակներ բերենք, ասենք ավետարանեն, օրինակ համար Մատթեոս 6:31-ի մեջ կսեմ, «Մի մտածեք, թե ինչ պիտի ուտեք և խմեք»։ Խնդիրը իհարկե միայն ուտել խմելու չէ, այլ կյանքի դառնական բաներու մասին է, ոչ թե Հիսուս կսե
այսինքն ուդելիկը իրեն պիտի գա, խոսք այդ մասին չէ, բայց ուդելիկը, խմելիկը, դարական բաները ձեր նպատակը մի դարձունեք կսե, հիմնական քաղափար հոդ է, որտեղ շարունակության մեջ կսե, ձեր երնավոր հայրը այդ բոլոր բաները ձեր պիտի ուրեմն հոգա այդ կարիքները, բայց կնդրեցեք նախ Աստուծո արքայությունը և արդարությունը, հետևաբար քրիստոնյային բարդականությունը, այդ դարական բաները առնել է բաները, անդին ուրեն օգտագործել է Աստուծո արդարությունը և արքայությունը պնդրել, որուն համեմատ նաև իրենց կյանքը ուղղել թեպի այդ նպատակին համար։ Կամ օրինակ համար երբ կսե թադավորներու առջև և կգատնիկ, մենք նույնիսկ այսօր մեր անոնք իհարկե փաստաբան չեն, կամ փաստաբանություն ուսանած չեն, հանգարդ եթե մեզի թադավորի առջև տնեն կամ իրավապաններու կշփոթենք, որտեղ այնպիսի հարցեր կուտան և մեր պատասխանները գրնան ոե վարգյանին խեղաթյուրել և չցկել նույնիսկ, որ մենք մեր միտքինը հստակ կերպով արտահայտենք, հետևաբար այդ վախը, որ մենք պիտի չկարողանանք, մենք մեզի ճիշտ թրսևորել, ուրեմն կմտահոգե մեզի և բնական երևույթ է։ Եվ Հիսուսին կսե, մի մտածեք այդ մասին կսե, մանավան իր ժամանակաշրջանին բարձ մարդկանց համար, որտեղ Սուրբ Հոգին ձեր ուրեմն պիտի ուղղորդե, ձեզի քաջություն պիտի դա, որպեսզի դուք ճիշտ կերպով պատասխանեք և ազատիկ այդ փորձություններին։ Նույնպես և ասենք Մատթեոս 10-ի մեջ ուրեմն 51-ը, գույրը որ կսե վստահության հարցն է ուրեմն, ինչ կուզես կսե, կուզեմ որ աչքերը սպացվին, Հիսուսի չի թիմեր, եթե վստահ չլա, որ Հիսուս կգրնան էր, և Հիսուսի պատասխանը, քո հավատքը քեզի բժշկեց։ Նույն այս բանը մենք կտեսնենք ինքնավստահության, հավատքի ամբողջականության նվիրումի մեջ արունահոսություն ունեցող այդ գնոջ բարակային, երբ գուքա և գմոդենա Հիսուսի միայն թփնամ կսե, ադիգա ինձի կփավե, որ առողջանամ։ Եվ Հիսուս այդ կան պատմության մեջ, որ ամեն մարդ գրնար թփնալ իրեն, հանգարդ կսե ով թպավ, իհարկե իր աստվածային էության մեջ Հիսուս գիրեր ով թպավ, բայց կուզեր, որ անցը ինքը բացահայտեր, որտեղ այդ թպումը, հպումը, սովորական ասենք թպումը չէր, հավատքի պամմներ և մեր դիրոչմեն զորությունը քնած այդ գնոջ և պուժեց անոր, և գինը քաջություն ու համարձակություն ունեցավ քալու և ասելու ես էի և իր պատմությունը բացահայտվեցավ։ Ամենս որ այս բոլոր բաները մեզի ուրեմն գտելացրեն, որ մենք ամբողջական վստահություն պետք է ունենանք, եթե ամբողջական վստահություն ունենանք, և յուղը վախը մեզ մեղ գհերանա, անորոշությունը գհերանա մեզ մեղ։ Օրինակ համար Հովհաննես 16:32 մեջ Հիսուս կսե, ինչպով խաղաղություն պիտի ունենաք, աշխարհին վրա պիտի դարաբիկ, պիտի դարաբիկ, պատսկաչալերվեցեք, որտեղ ես հաղթեցի աշխարհին։ Եթե Հիսուս մեր դերը, մեր առաջնորդը հաղթեց, ուրեմն մենք ալ իր միջոցով պիտի կարողանանք հաղթահարել մեր դժվարությունները, հետևաբար ապավինելով իրեն, սա կարևոր հանգամանք մնա։ Մարդու էության մեջ սորվելը լավ բան է, նորություններ գտնելը լավ բան է, բայց մարդը երբեմն այդ իր մոլուցքին, իր փափաքին մեջ երբեմն չափազանցության գերտա, և կգարձե, որ ինք ամեն ինչ կրնա ընել և ամեն ինչ կրնա ուրեմն դնորինել, ինչ որ ճիշտ չէ, բնական օրեն մեր ամենաբզիկ նկարությունը հանգարց գիրի բանտանանք և գսկանք, որ ամենամեծ գայսրները և այլն հանգարց բզիկ բանեմը կդաբալին, որդև եթե մենք մեր վստահությունը մեր վրա տնենք, մեր եսի վրա տնենք, անգամ մեզի քազանի կվերածի ուղագի, այն բոլոր դիկտատորները, որոնք իշխեցին մարդկության վրա, գտեսնեք, որ ինչպես անոնք մարդկային կյանքի, իրավունքի, արդարության մասին բոլորովին տարբեր հասկացողություն ունին, որև իրենք են որոշողը, և ադիգա պատճառ գլա հարյուրազարավոր մարդկանց մահվան գործանումին, ինչ-որ ճիշտ ձևը չէ, որտև հավատքի բագասությունն է այնտեղ, Աստուծո քոյության բագասությունն է իրենց կյանքին մեջ։ Եվ Մողոս Արաքյալ, ուրեմն, որ իր կյանքի ուղին ամբողջական վստահությունը և նվիրումը տարծուցած է մեր տիրոջ, Եփրայեցուց 13-րդ գլխի մեջ, 6-ամարի մեջ կսե, «Դերը իմ օգնականս է, ես չեմ վախնար,
մարդ ինչ գրնա ընել ինձի, այսի եթե դերը ինձի հետ է, ուրիշ ով ինձի թեմ գրնա ալալ, այս է խնդիրը, ուրեմն ամբողջական հավատքը և ուրեմն նվիրումը դիրոչը։ Եվ վերջապես Հովանես 3-րդ գլխու 23-րդ համարի մեջ շատ կարևոր ուրեմն ցևով Հովանես Ավետարանիչ ուրեմն գծեվավոր է իր միտքը։ Եթե մեր սիրտերը մեզի չեն մեղատրեր, այսինքն եթե մենք քայլը մի դառնենք եւ այդ քայլը առնելով նրանց մեր սիրտը եւ մեր հոգին համերաշխ է մեզի հետ, այսինքն Աստծո հետ մենք ուրեմն գասկած չունենք, որ մեր ընելիքը ըստ Աստծո ուրեմն օրենքին է, ինչ որ խնդրենք անգե, պիտի ընդունվի։ Հստակ է, չէ՞։